Բոլորը վերջին շարունակում ենք խաղալ car parking 3-տեղ, խաղում ենք city parking ռեժիմում, մենք հասել ենք արդեն 49-րդ level, տեսնենք քանը կարծեք մենք այս ուրվին անցնենք 3 աստղով թե չէ։ Ոնց ասեցի, շատ դժվար ուրվին է, որ ես մինչև հիմա 3 աստղով չեմ անցել, так что փորձենք։ Եթե գոնե մի աստղով էլ անցնենք, էլի ինձ թվում է լավ կլինի, հա, ես ինչ այս ուրվին էսի ահա որ բարդ level-ը։ Չգիտեմ։ Ինչ է ստացվել ու հիմա մեր մոտ։ Так, ես սրանց կողքով զգուշ են անցնում, ստեղ ոնց որ դենց առանձնապես դժվար բան չկա, չնայած գնալով նրանք ավտոները ավելի մոտիկ են դասավորվում, բայց ես ըլը որ տանելի է, ստեղ ավելի, ահա, կարևոր է հաջորդ հատվածը, այստեղ, տեսնենք, նայք, ստեղ սենց սիրում պետք է մտնենք ստեղ, ու ոնց հասկացա, ինչ որ ձև հայտնվենք այնտեղ։ Հիմա հարց, ոնց։ Իսկ եթե փորձենք մաքսիմալ քիփ հելնենք ստեղով։ Հլա։ Իսկ այս այնց։ Հանտո, օպ, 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 ինչ որ ձև այստեղ։ Հիմա ստեղ ռեսկի գործողություններ չանենք, որտև ռեսկիությունից էջ լավ բան չի ստացվի։ Ոնց որ թեթև առաջընթաց կա, հա։ Ուղղակի եկեք փորձենք մտնենք։ Դավայ։ Вроде вот չի։ Մենք իդեալական չի։ Լավոր, բայց քիչ մնաց։ Մնաց դզվենք ստեղ։ Օքեյ, չէ հլը։ Ահա, всё, 3 աստղ շատ լավ է։